Սերում ազատություն TV-ն է, ծրագրի այս հատվածում էլ տաղավարում կզրուցենք ընդդիմադիր երկդաշինքի անդամ Երևանի ավականու ընտրություններին մասնակցող Արայիկ Հարությունյանը։ Բարձրացնող Հարությունյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Քիչ առաջ այս տաղավարում են զրուցում էինք հանրապետական կուսակցության ներկայացուցիչի հետ։ Հիմա էլ ձեզ հետ փորձենք հասկանալ, քանի որ այսօր արդեն մեկ տարկում է, հա, նախընտրական կառուցությունը, մոտ մեկ շաբաթ առաջ էինք զրուցում, կարծես թե միասին, այդ ժամանակ դեռևս նախընտրական ծրագրից չէիք կարող տեղեկություններ հայտնել, այս պահին արդեն կարող եք որոշակի այսպես կետարկել, թե կուզի եւ անդրադառնալ, կարող եք թվարկել, որոնք են լինելու, եթե դուք հաղթանակ տանեք, որոնք են լինելու Երևանի այսպես առաջնային խնդիրները, որոնք դուք պետք է լուծեք։ Նայեք, մենք մի քանի առաջնահերթությունների մասին ենք այդտեղ խոսել եւ մեր հիմնական այսպես ուղենիշը լինելու է արդյունավետ կառավարման շրջանակներում, որովհետև մենք կարծում ենք, որ այն մեծագույն խնդիրները, որ այսօր կան քաղաքային տնտեսության կառավարման հարցում, դրանք հիմնականում կապված են արդյունավետ եւ պրոֆեսիոնալ կառավարման հետ։ Այդտեղ նշել ենք բազմաթիվ ոլորտներ, որոնց անդրադարձել ենք նախ։ Սա ձեր թրուցիկն է։ Սա մեր բուկլետն է, որտեղ զետեղված են հիմնական կետերը։ Այսինքն առավել մանրամասն կետերով։ Առավել մանրամասն այնտեղ հղումները կան, ամեն ծրագիրը ամբողջությամբ տեղադրված է։ Տեղադրված է ծրագիրը։ Մենք կարծում ենք, որ հանրապետական կուսակցության ծրագիրը քչերն են կարդալու, որովհետև նրանց հիմնական կոնտինգենտը այսպես ընտրակաշարքով ընտրող քաղաքացիներն են, եւ մենք փորձել ենք այս առումով առավելագույնը անել, որպեսզի նրանց էլեկտորատը հնարավորինս կապճատվի։ մեր դիտարկումներն էլ, մեր բուկլետի այս ծավալը կապված է մեր հիմնական դիտարկումների հետ, բոլորս էլ, ովքեր ընդգրկված են ելքդաշինքում, նախկինում բազմաթիվ ընտրաշավերի են մասնակցել, եւ մենք կարծում ենք, որ բուկլետը պետք է լինի առավելագույն հակերջ եւ հիմնական ասելիքով, որպեսզի մարդը հասկանա, թե ինչպիսի քաղաքային իշխանություն այս դեպքում ունենալու։ Այդտեղ կետեր ունենք նվիրված։ Նկատում եմ, որ հա Երևանի քաղաքապետարանի համակարգի ծառայական ավտոմեքենաների թիվը կկրճատվի 70%։ Այո, այս այն հիմնական կետերից է, որոնք մեր պատգամավորները Նիկոլ Փաշինյանը, Էդմոն Մարուկյանը ազգային ժողովի նախկին գումարման շրջանակներում բարձրացրել են, եւ մենք սա կարևորում ենք։ Խոսել ենք բազմաթիվ վարչության պետը կերթևեկի, միանշանակ սրա մասին երևի հիշում եք, մի քանի ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը խոսեց, որ տրանսպորտի վարչության պետին ինչի են ծառայողական մեքենա տալիս, նրա հիմնական գործառույթը պետք է լինի մեզ որակյալ տրանսպորտով ապահովելը, մինչդեռ նա ծառայողական մեքենայով է շրջում։ Իհարկե հայլուրով եղավ այդպիսի մի շոու, երբ ցույց տվեցին, որ այլևս տրանսպորտի վարչության պետը երթևեկելու է տրանսպորտով, բայց դա միանգամյա օգտագործման այսպես ակցիա էր, նրանից հետո մեր տեղեկությունները վարչության պետը շարունակում է ծառայողական մեքենայով շրջել։ Մեր թիմը, գիտեք, մեր թիմը այսպես չունի այդ հավակնությունները եւ նման պահանջներ չունի, մեր թիմի մեծ մասը մեքենաներ չունեն, տրանսպորտով են շրջում, գիտեն բոլոր այն խնդիրները, որոնք կան մասնավորապես այս ոլորտում, բայց մենք միայն տրանսպորտով չենք համանապակվել, այլ ասելիք ունենք, օրինակ կրթության ոլորտի հետ կապված, գիտեք այն մեծ սկանդալը, որ առաջացավ տնորենների հետ կապված, դրանց մեծ մասին նշանակում է Երևանի իրազեկ քաղաքացին Դանիել Մանուկյանի հրապարակ։ Այո, այն ընտրակերտարարության սխեմայի կարևորագույն օղակի մասին է, որում տեղ են զբաղեցնում դպրոցի տնորենները, գիտեք, Երևանի քաղաքապետն է նրանց նշանակում, մենք սրա հետ կապված էլ ասելիք ունենք, մենք ստեղծելու ենք Երևանում իշխանության գալու դեպքում ստեղծել ենք անկախ հանձնաժողով, որը քննել է բոլոր այս ահազանգերը, եւ բոլոր այն տնորենները, որոնց դեպքում կապացուցվի, որ նրանք մասնակցել են ընտրակերտարարության այս մեխանիզմներին, նրանք ուրեմն կազատվեն։ Դե կարծում եմ քաղաքապետը ունի բոլոր այդ լծակները, դա նույն տնորենների մեծամասնությունը հենց հանրապետական կուսակցության անդամ է։ Երբ որ մենք ունենանք իշխանություն, մենք այս կարևորագույն ընտրակերտարարության օղակը դուրս ենք բերելու հանրապետական կուսակցության տակից, գիտեք, որ Երևանի մենք նախընտրական փուլում ընտրություններից առաջ խոսել ենք սրա մասին, որ ձգտելու ենք նրան, որպեսզի կրթական հաստատությունների ղեկավարները չլինեն կուսակցական, եւ հիմնական ոլորտներն ենք նշել՝ առողջապահություն, կրթություն։
Եվ անվտանգություն, այս ոլորտի ներկայացիչները պետք է կուսակցական չլինեն, եւ մեր խմբակցությունը ազգային ժողովում առաջիկայում հանդես կգա նման նախաձեռնության, որպեսզի կրթական հաստատությունների ղեկավարները առնվազն սառեցնեն իրենց պաշտոնավարման ժամանակ կուսակցական պատկանելությունը, եւ դրա հետ կապված էլ ունենք լուծումներ։ Այստեղ տրանսպորտի հետ կապված նաեւ ծրագրեր ունեք ավտոբուսների, տրոլեյբուսների, մետրոպոլիտենի ենի կողմից ուղևորափոխադրումների չափաբաժին առաջին 5 տարիներին կհասցվի 80%-ի այսինքն։ Այո։ Շատ կոնկրետ մետրոպոլիտենի 80%-ը փորձում եք այսպես դա մի քանի տրոլեյբուսների եւ մետրոպոլիտենի դա մի քանի հարց կլուծի։ Առաջին հերթին կբարձրացնի տրանսպորտի որակը եւ դրա հետ կապ։ Բայց եթե ավտոբուսների մասով, հա, կարող եք որոշակի այսպես փոփոխություններ անել, բայց տրոլեյբուսների եւ հատկապես մետրոպոլիտենի մասով ինչպես կարող եք նա։ Մետրոպոլիտենի հետ կապված մենք ասել ենք, որ մետրոպոլիտենի գծերի շինարարությունը պետք է անդադար լինի եւ առավելագույն միջոցներ են սրա համար հատկացնելու։ Այսօր մեր քարոշչությունը սկսվել է մետրոպոլիտենից, թերեւս օրինակ ասում են, որ շատ հանգ է, դուք գիտեք, 1 կայարան ավելացնելու համար որքան գումարը պետք եւ այդքան գումարը այնտեղ տարիներ կլինի։ Մեր մասնագետները հաշվարկել են, որ Երևանի քաղաքապետ տարանը այնքան գումար որքան հատկացնում է մետրոպոլիտենի շինարարությանը, դա հնարավորություն է մեզ տալի առնվազն մեր պաշտոնավարման 5 տարվա պաշտոնավարման վերջում ունենանք 1 նոր կայարան, եւ դա թերևս կլինի Արաբկիրի ուղությամբ։ Դե փիշում դերոս նախորդ ընտրություններին հանրապետական կուսակցության այսպես ծրագրում կար, նաեւ այդ մասին Նիկոլ Փաշինյանն էր։ Նրանք բազմաթիվ խոստումներ են տվել 2013 թվականի ընտրություններից հետո, որոնք չեն կատարել, դրա մասին մենք առանձին խոսելու ենք, եւ հիմա համատական ուսումնասիրություն ենք իրականացնում ներկայացված նոր ծրագրի եւ հին ծրագրի։ Ինչ վերաբերում է տրանսպորտին, մի քանի հարց ենք այստեղ լուծելու, նախ տրանսպորտի որակի բարձրացում ենք ապահովելու, բացի այդ զգալիորեն սրա արդյունքում կկրճատվի հղցանումը։ Այստեղ նաեւ ունեք այդ ծրագրի մեջ, որ մինչեւ 2022 թվականը, հա, կգործարկվի նոր մետրոպոլիտենի առնվազն մեկ նոր կայարան։ Այսօր մեր քարոզարշավը, պաշտոնական քարոզարշավը սկսվել է մետրոպոլիտենի կայարաններում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մեր թիմը այնտեղ քարոշչությունը իրականացրել ուղևորների շրջանում, եւ այդ խոստումը հերթական անգամ հնչել է, մենք դա ներկայացրել։ Կա այսպիսի մի ծրագիր, հա, ծրագրում կամ այսպիսի կետ, նրանցեք կհայտարարվի մրցույթ Երևան քաղաքում հանրային զուգարանների կազմակերպման համար, հա։ Այո, սա կարևորագույն կետերից է, այս խնդրին կարծես ավելի շատ զբոսաշրջության զարգացման համար, բայց ոչ միայն զբոսաշրջիկների, մեր քաղաքացիները բազմաթիվ բողոքներ են սրա հետ կապված ներկայացնում, մասնավորապես կենտրոն համայնքում, եթե այլ համայնքներում որտեղ քաղաքացիները իրենց տնից շատ մոտ հեռավորության վրա են գտնվում եւ այդ կարիք կարող են հոգալ վերադառնալով իրենց բնակարան, ապա կենտրոնը, որը ամենածանրաբեռնված նաեւ հիմնական բիզնես կենտրոնները եւ գործարար այսպես կենտրոնները այստեղ են գտնում, սա մեծագույն խնդիր է ոչ միայն զբոսաշրջիկների համար, այլ նաեւ մեր քաղաքացիների համար, ովքեր թե իրենց հանգիստն են այստեղ անցկացնում, թե գործնական հանդիպումներ են ունենում։ Շատ ժամանակ դուք ընդդիմադիրներդ, հա, գործող իշխանությանը այս կամ այն, այսպես պաշտոնյայի մեղադրում եք նախընտրական շրջանում խոստումներ տալու հետագա միջիականացնելու, այդ թվում նաև քիչ առաջ նշեցիք, որ հենց Տարոն Մարկանյանն էր նախորդ ընտրությունների նմանատիպ այսպես խոստումներ տվել, կամ ամենայն դեպքում նմանատիպ խոստումներ եղել են նախընտրական ծրագրում։ Հիմա ձեր նախընտրական ծրագրում, հա, կա մի այսպիսի կետ, որը ձնամաքրմանն է վերաբերվում, որը ըստ էության ենթադրում է, որ դուք նախընտրական ծրագրով, հա, առաջարկում եք, հիմա չեմ կարողանում որոշապես գտնել այդ կետը, Երևանի փողոցները մաքրել ձյուն գալուց 1 ժամ առաջ։ Սա համարվում է ամենից նախընտրական ծրագիր, եւ ընտրողը ինչ հասկանալ։ Մենք ցանկացել ենք, որպեսի այնպես ինչպես անել, որ չխափեք ձեր ընտրողը։ Հումորային կոմպոնենտեր լինի դրա մեջ, որը կգրավի, հենց այդպիսի կետերն են, որ գրավում են մասնավորապես քաղաքացիների, լրագրողների ուշադրությունը, եւ այդ կետի վրա երեկվանից ովքեր ուսումնասիրում են, ուշադրություն են դարձնում։ Այո, մենք ասում ենք, որ ձնամաքրման աշխատանքները սկսվել են
ձյունը տեղալուց 1 ժամ առաջ, ինչ է սա ենթադրում, ամբողջ աշխարհում նոր տեխնոլոգիաներ կան, որոնք թույլ են տալիս շատ կարճ ժամանակահատվածում պարզել, թե երբ է ձյունը տեղալու։ Այսօր տեխնոլոգիաները NPC-ն են, որ արտակարգ իրավիճակների նախարարությունն են, որ թույլ է տալիս ասել, որ կես ժամ կամ 1 ժամ առաջ ձյուն է տեղալու, եւ մենք ուսումնասիրել ենք մասնավորապես Կանադայի փորձը, այնտեղ ունենք համակիրներ, որոնք մեզ որոշ առաջարկներ են ուղարկել, եւ ըստ այդ առաջարկների ուրեմն ձնամաքրման աշխատանքները սկսվում են 1 ժամ առաջ, համապատասխան նյութով մշակելով ճանապարհները 1 ժամ առաջ ձյունը տեղալուց, որը թույլ է տալիս հետագայում ձնամաքրման աշխատանքները ավելի հեշտությամբ իրականացնել։ Սա ինչ է, երևին նախկինում նկատել եք, որ ձյունը տեղում է, որքանով մեքենաները դրանք հնարավորություն են մաքրելու, այն ամենայնիվ ձյունը կպնում է ասֆալտին, սառում է, սառցաբեկորներ են առաջանում, և ամբողջությամբ հնարավոր չի լինում մաքրել։ Հիմա եթե մենք այդ նյութով, այսպես ասած, լվանում ենք ճանապարհները 1 ժամ առաջ, ապա հետագայում արդեն նման խնդիրներ չեն առաջանում, պարզվում է ձյուն չի գալիս, և թեկուզ թող ձյուն չգա, բայց մենք կանխարգելիչ գործողություններ կիրականացնենք։ Մոտ 5 միլիոն հատ ծառ եք պատրաստվում տնկել Երևանում։ Այո, սա էլ իրատեսական է։ Ամբողջովին իրատեսական է, գիտեք, անցած շաբաթօրյակի ժամանակ մենք մի քանի 100 ծառ ենք տնկել Իսակովի պողոտայով, այս պրոցեսը շարունակական է լինելու, բայց այստեղ շատ ենք կարևորում նաև այն հանգամանքը, որ ծառերը հենց այնպես չեն տնկվելու, ինչպես անում են հանրապետականները ամեն շաբաթօրյակի, կամ Գառնան և Տաշնան համապատասխան ծառատունկի միջոցառումների ժամանակ մենք շատ հաճախ տեսնում ենք, որ ծառերը տնկվում են, բայց ոռոգման համակարգերը հարմարեցված չեն այդ տարածքի համար, և ծառերը շատ ժամանակ չորանում են։ Մենք ստեղծել ենք պայմաններ, երբ որ ծառատուն կտեղի ունենալու այն վայրերում, որտեղ ունենք ոռոգման համակարգ, որպեսզի արդյունավետ լինի, և դա այդ գործողությունը ոչ թե շոուների կամ ակցիաների համար լինեն, այլ կոնկրետ բնապահպանական խնդիր լուծելու համար։ Նախընտրական ծրագրում, հա, մի այսպիսի կետ նկատեցի նաև, Լենինգրադյան փողոցն եք ցանկանում վերանվանել Լեոնիդ Ազգացյանի, հա, անունով։ Այսինքն նման անգամ այդ հարցն եք ներառել ձեր նախընտրական։ Սա այս հարցի հետ կապված Երևան քաղաքում մեծ նախաձեռնություն կա, որի տակ փաստաթղթի տակ։ Այսինքն նաև որ հենց նույն այդ Լենինգրադյան փողոցի բնակիչները չէին ցանկանում։ Հա, բայց դա մեծ թիվ չի կազմում, եւ մենք իհարկե այս հարցը քննարկելու ենք, եթե ծրագիրը ուսումնասիրեք, ապա կտեսնեք, որ մենք տեղային եւ համակաղակային հանրակրվեներին ենք մեծ ուշադրություն դալու։ Հիմա օրենքի օրակարգի հանրային մեծ աջակցության հարցերը ուզում ենք հանրակրվել։ Սա կարևորագույն փոփոխություն է լինելու մեր հանրային քաղաքական կյանքում, Երևան քաղաքում։ Մենք առավելագույնս ջանք ենք գործադրելու, որպեսզի քաղաքացիների պատմամշակութային շենք պետք է, այսպես պատմամշակութային շենք, նույնիսկ ուրեմն փողոցների զանգվածային անվապնապահությունների հետ կապված, տրանսպորտային հարցերի հետ կապված, բոլոր հարցերի, հաշմանդամության խնդիրների հետ կապված, բոլոր այն հարցերը, որոնք դրել ենք այստեղ, եւ հանրային մեծ նշանակություն ունեն, հետադարձ կապ, դրա լավագույն օրինակը կա Շվեյցարիայում, երբ որ համակաղակային կամ համապետական ամենափոքր հարցի հետ կապված հանրակրներ են նախաձեռնում, որպեսզի այդ որոշումը լինի ոչ միայն տվյալ պահին իշխանությունում գտնվող քաղաքական ուժին, այլ հանրությանը։ Պարոն Հանրության, լսեցինք ձեր ծրագիրը, հա, հանրապետական կուսակցության։ Սա ամբողջը չէ, սա ընդամենը 15 կետ է, որոնք հիմնական կետերն են, բայց մեր քաղաքացիները, Երևանի բնակիչները ավելի մանրամասն այդ ծրագիրը, ծրագրի մանրամասն կարող են գտնել մեր պաշտոնական կայքերում՝ քաղաքացիական պայմանագիր կուսակցության և Լուսավոր Հայաստան կուսակցության պաշտոնական։ Տեսեք, նկատում եմ բացառության մի քանի այսպես կետերի, որոնք համենայնպես չկան նույնիսկ խոհանրապետականի ծրագրում, համենայնպես չեմ նկատել նույն այդ Լենինգրադյան փողոցի վերաբերում 1 ժամ առաջ ձյունը մաքրելը, բայց հիմնական այսպես իմաստը բովանդակություն, ցանկությունը կարելի ասել նույնն է։ Այս դեպքում ինչու ընտրողը պետք է վստահի ձեզ, ոչ թե գործող քաղաքապետին, որը ինչպես իրենք են հայտարարում, արդյունքներով է ապացուցել, որ Երևանը ավելի բարեկարգ է դարձել։ Ես համաձայն չեմ, որ այդ համընկնումները
հանրապետական կուսակցության ծրագրի հետ շատ են, բացի այդ մեր ծրագրում շատ են կան։ Մեր ծրագրում կոն տրանսպորտի խնդիր իրենք են հայտարարել։ Կոնկրետությունը շատ է, որովհետև քաղաքացին մեզ ընտրելու դեպքում եւ իշխանությունը մեզ տալու դեպքում 5 տարի հետո շատ կոնկրետ համատելու հնարավորություն է ունենալու, թե մենք ինչ ենք ասել եւ ինչ ենք արել։ Ի տարբերություն հանրապետականի ծրագրի, որը այսօր է ձեռքիս տակ ընկել եւ ես այդպես հպանցիկ ուսումնասիրել եմ, այնտեղ դուք կարող եք մի քանի բան ասել, որ ասել եք չի արել։ Ինչպես հիմա կասեմ, ինչպես ուրեմն նախորդ ծրագրի դեպքում, այս դեպքում էլ դրանք շատ ընդհանուր ձևակերպումներ են եւ դրանք չեն իրականացել։ Հիմնական կետերը, որոնք կապված են, որոնք չեն իրականացվել, մի քանիսն են։ Մենք այս ընթացքում ուսումնասիրություններ ենք կատարել եւ տեսել ենք, որ նույնիսկ հայտարարությունների մակարդակով, թե օրինակ պոլիկլինիկաները ամբողջությամբ վերանորոգված են եւ ջերմացում են։ Մենք գնացել ենք ընդամենը 3-4 պոլիկլինիկա եւ տեսել ենք, որ ամենախարխուլ վիճակում են գտնվում այս օբյեկտները։ Այնտեղ հաշվետվողականության հետ կապված, եթե 2016 թվականի օրինակ հաշվետվությունը հա վերցնենք Երևանի քաղաքապետանի, ասում է արվել է այս, բայց որևէ համեմատական չկա, թե նախորդ տարիների հետ կապված ինչեր են արվել։ Դպրոցների հետ կապված, տրանսպորտի հետ կապված, հիշում եք, տրանսպորտի հետ կապված ինչպիսի խնդիրներ առաջացան Տարոն Մարգարյանի կառավարման տարիներին, այդ 100-150 դրամի հետ կապված։ Նրանք խոստացան, որ նույնիսկ այս համակարգի դեպքում իրենք կարող են որոշակի բարելավումներ իրականացնել, բայց դրանք չեն իրականացվել։ Հաշմանդամության, քաղաքի մատչելիության հետ կապված, ես ուղղակի ցանկանայի որևէ քաղաքապետանի, որևէ պաշտոնյայի հետ շրջել Երևանով, ես նաև այսպես բարբերաբար հարավիրում Տարոն Մարգարյանի հետ։ Այո, եւ նրանք հետևողականորեն խուսափում են դրանից։ Իսկ դա ձեր պահանջը դեռ ուժի մեջ է։ Ցանկացած բայի պահանջը ուժի մեջ է, մենք հետևողական ենք լինելու, մենք մեր քաղաքացիներին ցույց ենք տալու եւ անընդհատ մեր ուշադրության կենտրոնում է սալնելու, որ Տարոն Մարգարյանը խուսափում է որևէ բանավեճից, որովհետեւ ակնհայտ է դառնալու, թե մեր ծրագրի եւ թե մեր տեխնացուների տարբերությունը եւ ելքի շահեկանորեն տարբերությունը հանրապետական կուսակցությունից եւ նրա տեխնացուից։ Պարոն Հունցյան, քանի որ այսօրվանից մեկնարկում է, հա, քարոզարշավը, ասացիք, որ առաջինն արդեն մետրոպոլիտենից եք սկսել, ինչպիսի է այսպես մարտավարությամբ եք այս քարոզարշավը տանելու, նմանատիպ ինչպես քաղաքական ընտրություններին Երևանում էի կանցկացնում։ Քաղաքական ընտրությունների ժամանակ փորձարկված այդ գործիքները, լավագույն գործիքները, ելի մեր զինանոցում են լինելու, մենք շարունակելու ենք դռնեդուռ եւ բակերով քարոշչությունը, բայց նաեւ Երևանը պայմանականորեն բաժանել ենք ըստ վարչական շրջանների, տեխնացուների պատասխանատվության տակ ենք դրել եւ նրանք էլ իրենց մասով պատասխանատվություն են վերցնելու իրենց հատվածների համար, որպեսզի քարոշչությունը առավել արդյունավետ լինի։ Այդ գիտեք, այսօր մենք երթ եւ հանրահավաք ունենք, երթը մեկնարկելու է երիտասարդական մետրոյի մոտից, ավարտվել է հյուսիսային փողոցը եւ այնտեղ գեղեցիկ համերգել ենք ունենալու, բոլորին հրավիրում ենք, կլինեն եւ քաղաքական ելույթներ եւ ուրեմն կունկնդրենք նեմրախմբի ելույթը, որը շատ է սիրում երիտասարդը։ Վերջին հարցս, պարոն Հարությունյան, խոսեցիք, հա, հարցազրույցի սկզբում ընտրակաշարքի մասին, այդ դրա դեմ պայքարի մասին։ Հիմա եթե ստացվի այնպես, որ խորհրդանական ընտրությունների նման էր, ինչպես շատ անդիմադիրներն են ասում, այս ընտրություններում են քաղաքացիները գումար վերցնեն եւ ընտրեն իշխող հանրապետական կուսակցությունը, դուք կընդունեք այդ արդյունքները։ Մենք առավելագույնս ջանքեր են գործադրելու, որպեսզի քաղաքացին ստիպված չլինի այդ քայլին դիմել։ Թե հասկանալի է, որ ջանքեր գործադրելու է այդ արդյունքների մենք քննարկենք, եթե մենք միշտ ասել ենք, եթե մենք ունենանք բավարար ապացույցներ, որ ընտրատեղամասերում կեղծիքները զգալիորեն ազդեցում են։ Միայն ընտրատեղամասերում եք, այսինքն եթե խախտումները արձանագրեք, արդեն եթե կաշարքով է եկել քաղաքացին ընտրել, դուք դա կհամարեք որպես ըստ իրավիճակի։ Մենք հիմա կոչ ենք անում քաղաքացիներին հնարավոր նման դեպքերում դիմել մեզ եւ մենք նրանց կպաշտպանենք, որովե մեկը չի եղել, որ դիմի մեզ եւ ասի ընտրախախտում մեզ տիպում են ընտրակաշարք վերցնել կամ բռնությամբ գնալ, այսպես
ճնշումներով գնալ ընտրությունների եւ մենք նրան չենք պաշտպանում, մենք կոչ ենք անում քաղաքացիներին դիմել, եթե այս դիմումները շատ կլինեն եւ մենք բավարար ապացույցներ կունենանք սրա հետ կապված, կունենանք քաղաքացիներ, ովքեր կտան ցուցմունքներ սրա հետ կապված, մենք իհարկե կվիճարկենք դրա արդյունքները եւ մենք չենք ասել, որ սովորաբար չի լինում այնպես, որ քաղաքացիներ ասում են գումարը նախորդ ընտրություն, ես ուզում եմ միշտ շեշտադրում անել, նախորդ ընտրությունների ժամանակ մենք չենք ասել, որ ընտրությունները օրինական են եղել եւ օրինական, այսպես գործընթաց է եղել։ Մենք ասել ենք, բայց պարոն Մանուկյանը հայտարարեց, որ քաղաքացին գնացել է ընտրատեղամաս, իր ձայնը տվել է, այսինչ կուսակցություն, թե հիմա ինչպես է տվել, դա մեկ այլ հարց է։ Մենք դա ընդունում ենք իգիտություն եւ լավագույն, եթե անգամ գումարով ընտրեն։ Մենք դա ընդունում ենք իգիտություն եւ լավագույն ջանքերն են գործադրում, որպեսզի օրինակ նախորդ ընտրությունների համեմատ, երբ որ մեզ ձայներ տվել 122065 ընտրող, այդ թիվը կրկնապատկվի, եռապատկվի եւ համակարգային փոփոխություններ։ Ինչ կարծում Երևանում դա ավելի էսպես կստացվի այդ գործը ձեր։ Մենք մեր ամբողջ ռեսուրսները Երևանում ենք, Երևանում են ընդդիմադիները ամենաշատ ձայներն են ստացել։ Մենք մեր ձայների մեծամասնությունը մոտավորապես 60% ստացել ենք Երևանից, ռեյտինգային 4 տեխնատուներն են։ Այո, ճիշտ է, ռեյտինգային 4 տեխնատուներ, նույնպես Երևանի 4 ընտրատարածքներից ենք, այնպես որ այստեղ ստարտային շատ լավ դիրքեր ունենք այս ընտրությունից առաջ, բացի այդ դաշտը կարծես թե բյուրեղանում է եւ շատ հստակ կենտրոնացումն է։ Այս ինչպիսի ընտրություններ կնեն, հանդարտ, նորմալ, ինչպես խորհրդանական ընտրությունների նման էր այսինքն։ Դեմը կարծում եմ, որ ընտրակաշարքը շարունակել է զանգվածային բնույթ կրել, որովհետեւ նաեւ նմանահազանգեր արդեն ունենք, փորձել ենք առավելագույնս կանխել եւ մեր ասելիքով եւ դրական, այսպես ասելիքով փորձել այդ ընտրակաշարքի զանգվածը առավելագույն փոքրացնել, որպեսզի լավ արդյունք գրանցի։ Շնորհակալություն ձեզ հաջողությունը մաղթում։ Հիշեցնեմ, մենք զրուցում էինք ընդդիմադիր 2-5-ից Արայիկ Հարությունյանի հետ։